Հայաստանի Հանրապետությունը արցախցիների համար սկսել է իրականացնել աջակցության ծրագրեր, որոնց դիմելու կարգն ու ժամկետներն արդեն հայտնի են։ Կազմակերպվում են նաև արցախցիների վերադարձը Արցախ, սակայն շատ մարդիկ ունեն հարցեր, որոնց պատասխանները փնտրում են։ Մեկ պատուհանը փորձել է որոշ խնդիրների լուծումներ փնտրել նրանց հետ միասին։ Եկել եմ Հադրութից։ Գիշերն էին գալիս հասնում, մարդիկ ոչինչ չունեն։ Տների փաստաթղթերը գոնե ունեք։ Չէ, դեռ չկա։ Վարձով ենք ապրում։ Ուզում եմ դիմել սոցիալական ապահովության որևէ ծրագրի։ Օգնության գումար 68,000 դրամ։ Այս մարդիկ պետք է իրենց գան, ինչպես իրենց տանը։ 45-50 տարվա ամեն ինչը նրանց բաժին դարավ։ Ես Մելինեն եմ Ավակյան, եկել եմ Հադրութից։ Պատերազմի արդեն իսկ երրորդ օրը դուրս եկել այնտեղից։ Ապրում ենք այստեղ վարձով ենք մնում, ամուսնուն քիրոջ տունն է։ Ես եմ սկեսուրս եւ 3 երեխաներս։ Ամուսինս պատերազմի առաջին իսկ օրվանից դիրքերում է։ Ես Սեդա Արամյանն եմ։ Արցախից ենք եկել, Հադրութի Նորաշեն գյուղից։ Ընտանիքով առայժմ ապրում ենք Հայաստանում, Խարբերդի ամարանոցներում, վարձով ենք ապրում, թորներիս, հարսիս, տղիս և ամուսնուս հետ։ Մելինեի ու Սեդայի ընտանիքները նույն ճանապարհն են անցել։ Հադրութից Հայաստան են տեղափոխվել պատերազմի առաջին օրերին ու հիմա Արցախում ապրած խաղաղ օրերի մասին հիշում են միայն ցավով ու առանց վերադարձի հույսի։ Մադաղիսում էինք սկզբից, դե ամուսինս եղորականակ։ Հետո տեղափոխեցին Հադրութ։ Մի 4 տարի առաջ էր։ Սկեսրայրիս տունը Մարտունի շրջանի Շեխեր գյուղում է։ Հադրութում ենք էլի վարձով էինք մնում։ Ես ու սկեսրուս չէինք աշխատում, դե տունը, երեխեքը, ամուսինս զինվորական սպա է։ Ու այդպես, մեր համար հանգիստ խաղաղ ապրում էինք մինչև այդ չարաբաստիկ օրը։ Մենք եկել ենք 94 թվին Չարենցավանից։ Հայաստանից տեղափոխվել ենք Արցախ։ Ամեն ինչը զրոյից ենք սկսել։ Ես աշխատում էի համայնքում որպես ակումբի վարիչ։ Շատ լավ էր այդ գյուղը, զբաղվում ենք բանջարանոցային գործերով, աշխատանքներով, այգի ունեինք, մշակում էինք ամեն ինչ։ Ապրում էինք լավ, տուն էինք ստացել, 2 մեքենա ունեինք, դառը աշխատանքով, մեծ չարչարանքով, ամեն ինչից ունեինք։ Սեպտեմբերի 27-ի առավոտը երբեք չեն մոռանա։ Լուսացրեցին անօթաչուների ձայներով ու կրակոցների տակ։ Տարիներով ստեղծվածը թողեցին այն հայրենիքում, որն այլևս մերը չէ։ Առավոտյան, երբ արթնացա, լսեցի անօթաչու սարքերի ձայնը։ Վախեցա շատ։ Տղայիս ասի, ես ոնց որ անօթաչի սարք եմ, մամա, ոչինչ, բան չկա։ Սկսում էին գրակել, այս կողմ, այն կողմ։ Անչափես տղես ասեց, մամա, երեխաների վերցրեք, իջեք պատվալային հարկում։ Վարչակազմի ղեկավարը պարոն Պետրոսյանը բենզինով ապահովեց, որպեսզի գյուղում ով որ մեքենա ուներ, մեքենաներով տանեին մեծ թաղլար։ Գնացինք մեծ թաղլար, այնտեղից էլ տեսա, որ արդեն վիճակը վատանում է, բարդանում է, ստիպված եկել ենք Հայաստան։ Չենք սպասում, չենք էլ պատկերացում, որ կարող այսպիսի իրավիճակում հայտնվեինք։ Առավոտը 7:25 սկսվեց։ Շոկի մեջ էինք, չենք էլ հասկանում ինչ է կատարվում։ Դղրդուր լսեցինք։ Ես իմ կարծիքով երկրաշարժի նման էր, բայց տղաս արդեն հասկացավ, միանգամից հագնվեց, ինքը գնաց իր զորամասը, մեզ էլ իջեք նկուղը։ 2 թորներիս հետ, հարսիս հետ մնացել ենք նկուղում, խոնավ։ Հետո տղաս աղջիկս Երևանում էին ապրում, ստիպում էին ամեն օր, թե ամեն րոպե, թե եկեք Երևան։ Ես չգիտեի, ես կարծում էի, թե 2-3-4 օր է տևելու այդ ամեն ինչը։ Համոզեցի, որ գնանք Ստեփանագերտ, ամեն ինչը կվերջանա, հետո նորից հետ կդառնանք Հադրութ։ Բայց երրորդ օրը մի կերպ մեքենաներով գնացինք Ստեփանագերտ։ Մենք էլ մի կերպ 3 թորներիս հետ մի կերպ տեղափոխվեցինք Երևան։ Ոչ մի բան չենք հասցրել, սաղ մնացել այնտեղ։ Անգամ չեք կարացել, որևէ փաստաթուղթ մեր հետ վերցնենք։ Տենց հապճեպ դուրս եկանք, անձնագիր,
Մենք կարևոր թղթերը տան, ոչ մի բան չենք հասցրեցնենք։ Ոսկեղենը ըստեղ մնացել է այնտեղ։ Հույս ունենք, որ 3 տարուց հետո տղաս պետքա թոշակի անցնել, ծառայությունը վերջացնելու էր։ Հույս ունենք, որ շեխերում տունը կվերջացնի, կտեղափոխվենք շեխ։ Նոր տուն եք կառուցում։ Հա, նոր տուն էր կառուցում։ Վատ էր վերցրել։ Հույսով ապրում էինք։ Հիմա այդ տունը այլևս չկա։ Չկա։ Հադրեցի տունը, այրեցին, շեխերում էլի տուն ունեի, էլի կիսուրից տուններ։ Էլի ապրանք, ամեն ինչ գույք, ամեն ինչ ունեինք։ Դե երրորդն էլ ասի ոչ մի բանի պակասություն չունենք, այդ տունը պատրաստ լինի, տեղափոխվենք այս թորներից հետ։ Տների փաստաթղթերը գոնե ունեք։ Չէ, դա չկա։ Այդ էլ մի կերպ ես կարողացել եմ անձնագիրս վերցնեմ։ Ոսկեղենը հանձնել ենք, որ կարողանանք այդ տունը կարգի բերենք, հետո տեղափոխվենք։ Հենց մեր դուրս գալու հաջորդ օրը տեղեկացանք, որ պայթեցրել են տունը։ Ինչ իրանց պետք էր են վերցրեցին, տունը վառեցին։ Հենց մեր թաղամասի սաղտները վառեցին։ Գյուղը լսել ենք, որ ավերված վիճակում է։ Այդ գեղեցիկ նորաշեն գյուղը, որ կանգնում էի նայում, շատ գեղեցիկ բնություն ուներ։ Հիանալի բնություն։ Հեռախոսը միացրեց թորս ինտերնետով տեսել էր, որ թուրքերը մեր մեքենայի վրա բարձանում իջնում էին, բարում էին, ուրախանում էին։ 45-50 տարվա ամեն ինչը նրանց բաժին դարավ։ Մի քանի փոքրերի համար հագուստ ենք վերցրել, այն էլ որ արդեն մեծ էր, շատ էր, փոքր մեքենայի չվերցրեցին։ Թողը մնացել է Ստեփանակերտի քորստունը, մենք փոքր մեքենաներով հասել ենք Երևան։ Շատ եմ հուզված, չգիտեմ ոնց կլինի մեր վերջը, չգիտեմ։ Պատերազմի առաջին օրերին բազմաթիվ անհատներ ու կազմակերպություններ փորձեցին օգնել արցախցիներին կացարան գտնել, ապահովեցին առաջին անհրաժեշտության ապրանքներով։ Օրեր անց այս աշխատանքների համակարգմանը միացավ նաև պետությունը։ Պիտի անկեղծ լինեմ եւ ասեմ, որ սա արդեն երևի իմ երրորդ պատերազմն է, ցավոք, որովհետեւ դա իրականություն է արդեն դառնում, այսինքն 90-ականները, ապրիլյան պատերազմը եւ հիմա։ Եվ կարծես թե ամբողջ մեր ժողովուրդը արդեն որոշակի կարգապահական համակարգ է ձևավորել, որ հենց պատերազմը ինքը գիտի իր անելիքը, մենք էլ գիտենք մեր անելիքը, եւ արդեն ամսի 28-ին այդ ամբողջ ահազանգը լսելուց հետո հասկացանք, որ պետք է գործի անցնել եւ ես դիմեցի Facebook-յան իմ ընկերներին, ծնողներին, երեխաներին, որ արագ այստեղ սարքում ենք որոշակի բազա, որտեղ պիտի հավաքագրվի եւ ուտելիք, եւ հագուստ, քանի որ հասկացանք, որ գալու են, մարդիկ գալու են։ Դեռ չկային, բայց մենք գիտենք, որ գալու են։ Եվ արագ ռազմաճակատի համար, ասենք, մեր զինվորների համար դեղորայք եւ այլ եւ այլ։ Եվ մի մարդու նման արդեն ամսի 28-ին այստեղ դարավ մի հատ մեծ բազա, որը վերածվեց առաջին օգնության կետի։ Առաջին ընտանիքը մենք ընդունել ենք 39 ամսի, ինչպես դա եղավ, մեր առաջին հավաքած օգնությունը, երբ որ գնաց Ստեփանակերտ, հավաքեցինք առաջին օգնությունը, մեր մանկավարժները տարան Ստեփանակերտ եւ այնտեղից բերեցին արդեն ընտանիքներ։ Այդ ընտանիքներին տեղավորեցին Գորիսում։ Բնականաբար մենակ տեղավորելը չէր, ճիշտ այնտեղ գյուղի ժողովուրդը մի ամուր ուժերով շատ հերոսաբար իրանց տեղավորեց, կերակրեց, հագցրեց եւ այլն, բայց դու պատասխանատվություն ես կրում։ Փախստականների տեղակայման վերաբերյալ հարցում արվեց նախարարության կողմից, մեր նախարարության, կրթության, մշակույթի, սպորտի նախարարության կողմից հարցումը հետևյալի մասին էր, ունենք արդյոք տեղեր եւ ինչ վիճակում են եւ քանի տեղ ունենք։ Մենք արագ պատրաստեցինք տեղերը, որտեղ մենք ունենք գիշերող երեխաներ քիչ թվով, բայց հնարավորություն ունենք ավելի շատ մարդ տեղակայելու։ Եվ առաջին իսկ օրերից ոնց որ թե
անհատների նախաձեռնությամբ էին մարդիկ տեղափոխվում եւ այստեղ տեղավորվում, այդպես մենք մի խումբ ընդունեցինք, հետո շատ արագ կազմակերպվեց ոնց որ արդեն պետական մակարդակով, այսինքն մնացած մեր հյուրերին արդեն ուղղորդել են շտաբից, քանի որ մեր դպրոցը հարմարեցված է, շենքային պայմանները հաշմանդամություն ունեցող մարդկանց համար հարմարեցված են եւ երևի թե միակն է կամ եզակիներից է, ով որ ունի եւ թեքահարթակներ եւ ներսում հարմարեցումներ սայլակով մարդկանց տեղաշարժման համար, շատ արագ այդ ինֆորմացիան տարածվեց եւ արդեն այստեղ սկսեցին ուղղորդվել անհատներ կամ ընտանիքներ, ովքեր որ ունեին հաշմանդամ ընտանիքի անդամ։ Այդպես մի քանի օրում այդ տեղերը լրացան, դիմողները շատ էին, սոցիալ նախաձեռնությամբ ազատ սենյակներն էլ սկսեցին կահավորվել, որպեսզի հնարավորության դեպքում նոր մարդիկ էլ մենք ընդունենք։ Ավտոբուսները երբ որ գալիս էին, արդեն դժվար էր, գիշերն էին գալիս հասնում, մարդիկ ոչինչ չունեին, ինչ որ պատահել էր ձեռքների տակ, այսինքն իրանք վերցրել ու վազել էին այստեղ դեպի ավտոբուս ու եկել էին։ Բնականաբար իրանց պետք էր տեղավորել, այդտեղ գտնվեցին լիքը ծանոթներ, բավականին 125 անձ տեղավորել ենք Սևանում, մոտավորապես մի մեծ քանակություն Գորիսում եւ էլի որոշակի քանակություն տեղավորել էինք ընտանիքներում, հետո իհարկե իրանց ավելի հիմնական կացարանների ուղարկեցինք սոցիալնախարարության միջոցով։ Հնարավորինս օգնում ենք եւ զբաղվում ենք նաեւ երեխաների կրթությամբ։ Հիմա Հայորդացան դասարաններում սովորում են բավականաչափ երեխաներ, ասեմ, որ շատ տաղանդավոր շնորհքով երեխեք են։ Օրը մեկ անգամ մենք իրենց համար պատրաստում ենք տաք սնունդ, առաջինով, երկրորդով եւ կահավորել ենք երկու փոքր խոհանոց, որտեղ երկու տարբեր մասնաշենքերում են տեղաբաշխված, փոքրիկ խոհանոց ենք կահավորել, որտեղ որ իրենց համար նախաճաշը եւ ընթրիքը պատրաստում են։ Եվ իմ մոտեցումն է, որ այս մարդիկ պետք է իրենց գան, ինչքան էլ կարճ ժամանակ մնան, զգան ինչպես իրենց տանը, զբաղված լինեն ինչ-որ բանով։ Դրա համար առաջին իսկ օրվանից ես առաջարկեցի, որ իրենք պատրաստեն կերակուր, իրենք լինեն նախաձեռնող, ինչով որ կարող են իրենք օգտակար լինեն եւ բոլորը շատ պատրաստական արձագանքեցին դրան։ Շատ արցախցիներ կարծելով, որ պատերազմը շուտ կավարտվի, իրենք են փորձել լուծել կացարանի հարցը, առանց պետությանը կամ որևէ նախաձեռնության դիմելու, բայց կացարան գտնելը իհարկե միակ խնդիրը չէր։ Երբ որ տեղափոխեցինք Հայաստան, դե ամուսնուս ընկերոջը զանգեց ամուսինս, խնդրեց տեղավորել մեզ, այստեղ իրան տունն է, ամուսնուս ընկերոջ տունն է։ Մնում ենք այստեղ վարձով, ոչ մի օգնություն չենք ստացել, քանի որ չունենք համապատասխան փաստաթղթեր մեր մոտ, դրա համար չենք կարծել որևէ միտեղ դիմենք։ Բայց դիմել եք եւ ձեզ մերժել են, ասել են փաստաթղթեր բաց։ Դե դիմել ենք, բայց քանի որ կա փաստաթղթերի բացակայություն, չենք կարացել օգտվել։ Ուր եք դիմել։ Տարբեր սոցիալապահովությունների ենք դիմել, Նախաձեռնությունների։ Այո, եւ անգամ ես չեմ կարացել երեխայիս նպաստը ստանամ, 3 ամսվա նպաստը մնում է, չեմ կարացել ստանամ, քանի որ չկա փաստաթուղթ։ Բայց ազնագիրս կարացել եմ աստեղ վերականգնեմ, հիմա ազնագիր ունեմ։ Կարող է Մելինեն ստանալ երեխայի նպաստը, որը արդեն 3 ամիս կուտակվել է։ Ուրեմն ես շատ հաստատաբար չէի ուզեն այդ հարցին պատասխանել, որովհետև այդ հարցերը կարգավորվել են Արցախի օրենսդրությամբ ամեն դեպքում, ոչ Հայաստանի Հանրապետության, բայց քանի որ ներդաշնակ են կարգավորումները, հետադարձով իրեն ամբողջ գումարը կվճարեն։ Նպաստի համար նորից դիմել եմ, բայց քանի որ ամուսնուս անվանի է, ամուսինս դեր թղթերը ձևակերպել երեխան երբ ծնվեց, դրա համար մի քիչ դժվար է, պիտի ամուսինս գա, դե ինքն էլ թղթեր չունի, ամուսինս որ գա, դրանց երկար ժամանակով բաց չեն թողնում, 3 օրով, 2-3 օրով, էդ էլ շատ կարճ ժամանակ է թղթերը ձևակերպելու համար։ Արցախցիները Հայաստանում կացարան ստանալուց հետո կարիքների գույքագրման համար պետք է դիմեն համայնքին, որտեղ ապրելու են։ Արցախից Հայաստանի Հանրապետություն տեղափոխված քաղաքացիները պետք է դիմեն Երևանի 12 վարչական շրջաններից, պայմանավորված նրանով, որ վարչական շրջանում են այդ պահին գտնվում, տվյալ վարչական շրջան
Քաղաքապետան դիմելու անհրաժեշտություն չկա։ Հաշվառումը կատարվում է այսպես, միգրացիոն ծառայության կողմից տրամադրված համապատասխան ձևաչափի միջոցով, եւ հաշվառման գործընթացը սկզբնական շրջանում իրականացվել է վարչական շրջանի սոցիալական ապահովության, առողջապահության եւ ծրագրերի բաժնի աշխատակիցների կողմից, հետագայում արդեն սոցիալական աջակցության տարածքային բաժնի աշխատակիցների կողմից եւ յուրաքանչյուր օր մեզ տրամադրվել է հաշվառված ընտանիքների եւ անձանց թվերի վերաբերյալ տեղեկատվությունը։ Այսինքն քաղաքացիները իրենք պետք է դիմեն վարչական շրջաններին հաշվառվելու համար։ Հաշվառման գործընթացի ընթացքում ձևաչափը թերթիկը հայր մեջ պարունակում է նաեւ տեղեկատվություն, կարիքների գնահատման եւ համապատասխան հաշվառման գործընթացի իրականացվում է նաեւ առաջնային գնահատում, կարիքի առաջնային գնահատում եւ դրա հիման վրա արդեն վարչական շրջանի միջոցով տրամադրվում է աջակցություն կարող է լինել բնականաբար առաջնային պարենային սննդի տեսքով, հիգիենիկ պարագաների տրամադրում եւ եթե վարչական շրջանը տվյալ պահին պահեստում ունի, նաեւ տրամադրվում է ծածկոցներ, բարձեր, ներքնակներ, ծալովի մահճակալներ, եթե չկա համապատասխան այդ ապրանքները հավաքագրվում է եւ հնարավորության դեպքում եթե հասարակական կազմակերպությունների կամ միջազգային կազմակերպությունների միջոցով տրամադրվում է, կրկին տրամադրվում է քաղաքացիներին։ Այս պահին կոնկրետ եւ մինչ այդ եւս բնակբարձի փոխհատուցման կամ կոմունալ վճարների փոխհատուցման ծրագիր Երևանի քաղաքապետարանի կողմից չի իրականացվել։ Մենք նման ծրագիր այս պահին չունենք։ Երբ որ եկանք այստեղ, ես դիմեցի թաղապետարան, այնտեղից ինձ թուղթ տվին, որը ապացուցում է, որ մենք Ղարաբաղից եկել ենք, այսքան շնչով, այսքան հոգով ստեղ վարձով մնում ենք։ Մենք 2-3 անգամ երեխաների հագուստ են գնացել վերցրել թաղապետարան, այո։ 10 օրը մեկ անգամ, որտեղ որ մնում ենք Էրեբունի, այնտեղ թաղապետարանը մեզ կտրոն էր տվել, 10 օրը մեկ անգամ ստանում ենք սնունդ։ Երեխաներին պամպերսներ, ինչ որ տալիս էին գոհ ենք։ Կառավարության կողմից ստեղծվել է ընդհանուր հարթակ, որտեղ ոչ միայն Երևանում, այլ նաև ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով մուտքի արվում հարթակ այն պարենային կամ հիգիենիկ միջոցների քանակությունը, որոնք որ անհրաժեշտությունը որը կա այս պահին։ Եվ ժամկետների հետ կապված որևէ սահմանափակում չունենք, այդ մուտքը արվում է արտակարգ իրավիճակների նախարարության պահեստներում կուտակված ապրանքների տրամադրման համար, այսինքն հարթակի մուտք արվում անհրաժեշտ միջոցները արտակարգ իրավիճակների նախարարության պահեստում արդեն լինելու դեպքում բաշխվում է համապատասխանաբար Երևանում եւ արդեն մարզերում։ Տվյալ պահին դեռ շարունակվում է աջակցությունը։ Ես ենթադրում եմ, որ միգուցե կազմակերպությունների կողմից տրամադրվող աջակցությունների թվի հետ կապված փոփոխություն ունենան, բայց ուզում եմ շեշտել, որ վարչությունը իր բյուջեից եւս տող է նախատեսել, այսինքն գնման գործընթացը ընթացքի մեջ է, որպեսզի տրամադրվի նաեւ պարենային աջակցություն, այսինքն վարչության կողմից եւս կա այդ նախաձեռնությունը, բայց ժամկետների հետ կապված որևէ սահմանափակում դեռևս չունենք, սոցիալ-նախարարության կողմից եւս համագործակցային ՄԱԿ-ի պարենի ծրագրով նախատեսում է եւս տրամադրել դեռևս առաջիկայում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը արցախցիների համար այս պահին նախաձեռնել է աջակցության ծրագրեր, որոնք ենթադրում են միանվագ դրամական աջակցություն։ Այս պահին կառավարությունը իրականացնում է սոցիալական այս պահին միայն մեկ ծրագիր առայժմ միջոցառման նպատակը Արցախում հաշվառում ունեցող քաղաքացիներին աջակցություն ցուցաբերելն է։ Միջոցառման շրջանակներում միանվագ օգնության գումարը, որ կազմում է 68000 դրամ, տրամադրվելու է բոլոր շահառուներին, անկախ նրանք կլինեն երեխա, կլինեն չափահաս։ Իհարկե սահմանված են որոշ սահմանափակումներ, որի դեպքում չի տրամադրվի կամ 68000 ամբողջությամբ չի տրամադրվի։ Ուզում եմ դիմել սոցիալական ապահովության որևէ ծրագրի նյութական ինչ-որ օգնություն ստանալու համար, բայց առայժմ չգիտեմ որտեղ դիմեմ։ Ես գիտեմ, որ պետությունը գումար է տրամադրելու Արցախից եկածներին, բայց չգիտեմ, թե դա ինչպես ում դիմեմ, ոնց կարելի է այդ հարցով զբաղվել։
Դիմումները պետք է ներկայացնել SSA.am կայքում տեղադրված համապատասխան պատուհանի միջոցով։ Ներկայացման ենթակա տվյալները շատ սահմանափակ են, շատ պարզ են, ընդհանրապես չափահաս անձը ներկայացնում է ըստ էության անուն, ազգանուն, հայրանուն, հանրային ծառայությունների համարանիշ եւ բնականաբար հետադարձ կապ նույնպես, իսկ անչափահասների պարագայում այստեղ ազգակցական կապ, այնակցական կապ բարձրացնելու համար անհրաժեշտ է կցել նաեւ երեխայի ծննդյան վկայականը։ Իսկական պարզ դիմումի ձև է սա իրենց ներկայացնում։ Եղած արձագանքներից այսօր կարող ենք եզրակացնել, որ կան քաղաքացիներ, որոնք հասանելիության խնդիր ունեն համակարգչի, ինտերնետի։ Այս պարագայում գուցե մենք պարզապես մարդկայինորեն կողքից ովքեր ունեն այդ տեխնիկական հնարավորությունները փորձենք օգնել մեր հայրենակիցներին եւ նաեւ կարող են դիմել սոցիալական ապահովության ծառայության տարածքային բաժիններ, կարող են դիմել Արցախի շտաբ։ Այնտեղ նույնպես կօգնեն նրանց անունից դիմումներ ներկայացնելու համար։ Դիմումը ներկայացնելուց հետո չափահասի պարագայում միանգամից կամ մերժվում է կամ հաստատվում է, այսինքն տվյալները համադրվում են արկա բազաների հետ եւ եթե չի բավարարում պայմաններին, ապա մերժվում է։ Եթե բավարարում է, միանգամից հաստատվում է եւ երկու դեպքում էլ քաղաքացին ստանում է տեղեկատվություն, որ արդեն հաստատվել է, այո, նա կարող է ստանալ, հաստատվել է, կարող է ինչ չափով ստանալ եւ մերժվում է դիմումը, այսինքն քաղաքացին դիմումի հետագա ընթացքի մասին տեղեկանում է։ Սոցիալական աջակցության դիմումը մերժվում է, եթե ներկայացված տվյալները հավաստի չեն, ներկայացված տվյալները չեն համապատասխանում բնակչության պետական ռեգիստրում առկա տվյալներին։ Դիմում ներկայացնելու պահին քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններից ստացված տվյալների համաձայն առկա է Շահառուի մահվան պետական գրանցում։ Շահառուն չունի Արցախի հաշվառում։ Դիմումը ներկայացնելու պահին Շահառուն անչափահաս է եւ ծնողը չի հանդիսանում Արցախում հաշվառված քաղաքացիների աջակցության միջոցառման շահառու։ Շահառուի համար Հայաստանի Հանրապետությունում հաշվառվել է աշխատավարձ կամ դրան հավասարեցված այլ եկամուտ 2020 թվականի հունվարի 1-ից մինչև սեպտեմբերի 30-ը ընկած որևէ ժամանակահատվածի համար, կամ նույն ժամանակահատվածում նա Հայաստանի Հանրապետությունում հաշվառված է եղել որպես անհատ ձեռնարկատեր։ Շահառուի անվամբ 2020 թվականի հոկտեմբեր ամսվա համար Արցախի պետական կամ համայնքային բյուջեից հաշվարկվել է աշխատավարձ կամ դրան հավասարեցված այլ եկամուտ։ Շահառուն արական սեռի է, ծնվել է 1962 թվականի նոյեմբերի 10-ից մինչև 2002 թվականի սեպտեմբերի 27-ը եւ չունի առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն։ 2020 թվականի հոկտեմբերի 1-ի դրությամբ Շահառուն ունի Հայաստանի Հանրապետությունում կամ Արցախի Հանրապետությունում կենսաթոշակ ստանալու իրավունք եւ 2020 թվականի հոկտեմբեր ամսվա կենսաթոշակի չափը կազմում է 68000 դրամից ավելի։ Համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի հունիսի 22-ի համար 884N որոշմամբ սահմանված Հայաստանի Հանրապետության սահմանային էլեկտրոնային կառավարման տեղեկատվական համակարգում առկա տեղեկությունների Շահառուն 2020 թվականի նոյեմբերի 16-ի դրությամբ չի գտնվել Հայաստանի Հանրապետությունում կամ Արցախի Հանրապետությունում։ Շահառուի համար առկա է հաստատված դիմում։ Թոշակառուների պարագայում ենթադրենք անձը ստանում է պայմանական թիվ ասեմ, 30000 դրամ։ 30000 դրամ ստանալու դեպքում նրան կտրվի 68000-ի եւ 30000-ի տարբերություն, այսինքն կտրվի 38000 դրամ։ Եթե կենսաթոշակը կլինի ավելի բարձր քան 68000-ը, այս դեպքում նույնպես դիմումը կմերժվի։ Մարդկանց կենցաղային հոգսը թեթևացնելու համար 68000 դրամից բացի հավելյալ տրվում է նաև 15000 դրամ, եթե անձը Հայաստանի Հանրապետությունում չունի սեփականությամբ իրեն պատկանող անշարժ գույք, բացառությամբ գյուղատնտեսական նշանակության հողերի։ Ենթադրենք երիտասարդ մայրը երեխաների հետ որևէ պետական աջակցություն եւ այլն չի ստանա, 3 հոգի այսպես ասացի, մայրը երեխաներից յուրաքանչյուր, այսինքն 3 անձ յուրաքանչյուրը կստանա 83000 դրամ յուրաքանչյուր, այսինքն 3 հատ 83000 կստանա այդ փոքրիկ ընտանիքը։ Իսկ եթե ենթադրենք այդ նույն ընտանիքում կա մի տատիկ, որ ստանում էր ինչ-որ կենսաթոշակ, ապա տատիկին կտրվի 83000-ի եւ այդ իր կենսաթոշակի տարբերության չափ։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել որոշակի ժամկետների վրա, որ քաղաքացիները բացի չթողեն այդ ժամկետները։ Հաշվառվում է օգնությունը հրատապություն ունի իր մեջ, այսինքն այսօրվա խնդիր լուծելու խնդիր ունի, դիմումները պետք է ներկայացնեն մինչև դեկտեմբերի 20-ը, վճարումները կգնան մինչև մարտի 1-ը, վճարվելու են հայփոստի միջոցով,
հաշվի առնելով այն հանգամանքը, որ բանկեր եւ այլն գուցե ասեն քաղաքացիներին հասանելի չէ, հայ փոստի միջոցով կվճարվի, այսինքն քաղաքացիները կարող են 2.5 ամիս համարյա, եթե դեկտեմբերն էլ հետը հաշվենք, համարյա 3 ամիս կարող է ստանալ այդ գումարները։ Եթե մինչև մարտի 1-ը քաղաքացին գումարը չի ստանա, ապա նա այլևս այդ գումարը չի ստանա։ Հաջորդ չեն բացառվում դեպքեր, որ դիմի մարդը նշանակենք եւ մահանա։ Այս դեպքում նա այդ գումարը կվճարվի իր ընտանիքի անդամներին սահմանված կարգով, այսինքն նշանակված եւ մինչեւ մարտի 1-ը չվճարված օգնության գումարը կվճարվի ներկայացած դիմումի հիման վրա, բայց դիմումը պետք է ներկայացնել մինչեւ մայիսի 1, այսինքն 2 ամիս դարձյալ ժամկետն է։ Մի քիչ ժամկետները սեղմ են, որովհետեւ նույնիսկ եմ ասում, սա այս պահի օգնության է, սա այդպես հեռանկարային օգնության խնդիր չէ։ Չի բացառվում, որ արկա տեղեկատվությամբ դիմումը մերժվի եւ օրինակի համար, ասենք, արկա տեղեկատվությամբ երեխա մայր կապը, հայր կապը, չգիտեմ, չկարողանա հաստատվի եւ դիմումը մերժվի։ Այս պարագայում խորհուրդ է տրվում նախատեսված օրենսությամբ սովորական e-request կայքի միջոցով ներկայացնեն դիմում, բայց անպայման կցելով այն փաստաթուղթը, որը հիմնավորում է որ մերժումը ճիշտ չէ, հա, փաստաթուղթ լինի, որի հիման վրա դիմումը կքննարկվի եւ կվճարվի։ Ուրեմն ժամկետները ես կխնդրեի, որ ուշադրություն դարձնենք եւ պահպանենք։ Լսել եմ, որ 300,000 շնչին տրամադրում միանվագ, բայց առայժմս չգիտեմ, արդեն օրենքի մեջ է թե չէ եւ որտեղ պետք է դիմեմ, չգիտեմ դրա մասին դեռ։ Քանի որ զրկված ենք տնից, զրկված ենք Հայաստանի կառավարությունը հաստատել է Ադրբեջանի Հանրապետության վերահսկողության տակ անցած համայնքներում հաշվառված քաղաքացիների աջակցության միջոցառումը, որի նպատակն է սոցիալական աջակցություն տրամադրել պատերազմի հետևանքով տեղահանված եւ փաստացի Հայաստանում կամ Արցախում գտնվող Արցախի քաղաքացիներին, որոնք ունեն Արցախի վերանշված տարածքների համայնքների հաշվառում եւ մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը առնվազն 3 ամիս փաստացի բնակվել են այնտեղ։ Սոցիալական աջակցությունը տրամադրվելու է միանվագ դրամական օգնության ձևով, յուրաքանչյուր շահառուին 300,000 դրամ։ Միանվագ դրամական օգնությունը տրամադրվելու է Հայ փոստի եւ Արցախ փոստի միջոցով։ Ծրագիրը կիրականացվի Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից Հայաստանի Հանրապետության կառավարությանը նվիրաբերած միջոցներով։ Երկրորդ միջոցառման մասին հայտարարվեց արդեն։ Ճիշտ ասած նպատակահարմար եմ գտնում երկրորդ միջոցառման անդրադառնալ ամբողջ գործիքակազմը պատրաստ լինելու պարագայում, հա։ Ըստ էության միջոցառման համար, որևէ միջոցառման իրականացնելու համար պետք է հենց ինքը միջոցառումը հաստատվի, միջոցառումը տրամադրելու կարգը հաստատվի եւ առանձնացվեն այն ֆինանսական միջոցները, որոնք ուղղվելու են միջոցառման իրականացման համար։ Առաջին միջոցառման պարագայում այս 3 գործոքները կիրառված են, 3 պայմանները ստեղծված են, դիմումներն ընդունվում են, կարծում եմ արդեն կսկսեն վճարները։ Իսկ այլ միջոցառման պարագայում այո ընդունված է կառավարության որոշում, որով կառավարությունը արտահայտել է իր պատրաստակամությունը, հաստատել է իր պատրաստակամությունը հանձնված տարածքների բնակիչներին յուրաքանչյուրին դարձյալ 300,000 դրամ աջակցելու մասին։ Մնացած, ասենք, գործընթացները ընթացքի մեջ են, կարծում եմ շատ արագ այդ հարցերը կկարգավորվեն եւ ճիշտ կլինի այդ միջոցառման մանրամասների մասին խոսել արդեն կարգը հաստատվելուց հետո։ Բոլոր առօրյա խնդիրները լուծելուն զուգահեռ արցախցիների մտքում միայն մի գլխավոր հարց է. երբ են կարողանալու վերադառնալ Արցախ։ Վերադարձի մասին մտածում եմ, շատ դժվար է։ Այդքան ունեցվածքը, տունը, տեղը, թեկուզ այդ 4 պատը մեր, որտեղ որ այդքան տարի ապրել ենք, եթե մեր գյուղը հետ վերադարձնեին, մեծ հաճույքով, որովհետև ես արդեն հոգնել եմ այստեղից այնտեղ ամբողջ կյանքներս թափարել ենք, մի կոպիտ ձևով ասեմ, կուզեի ոչ այնտեղ չգնայի։ Վերադառնալու ես իմ ցանկությունն է, որ Ստեփանակերտում բնակարանով ապահովեն, որ տեղափոխվենք նորից գնանք։ Պլանավորում ենք վերադառնալ Արցախ, դիմել համապատասխան մարմինների, որպեսզի ապահովենք մշտական բնակարանով եւ շարունակենք մեր կյանքը։
Ես ուզում եմ, որ շատ արագ այս ամեն ինչ ավարտվի, որ մեր երեխաների խոսակցության նյութը չլինի պատերազմը, որ իրանք ծրագրեն ով ուրա գնալու սովորելու, ով ինչ մասնագիտությունա ձեռք բերելու, որ իրանք խոսեն սիրուն բաների մասին, ու ամենակարևորը ես ուզում եմ տեսնել Արցախի ժողովուրդը իրա քաղաքում, որ գնանք, ոնց որ գնում էինք, ուտենք այդ ժինգյալով հացը, ստեղ չէ, ընդեղ վայելենք այդ բարբառը, ոչ թե ստեղ, այդ շատ կարևոր է իմ համար, չգիտեմ այդ երբ կրում